Ցիեն երուսաղեմով մեր նախագիծը մոտենում է ավարտին, բայց վերջին մասնակիցը դեռ պետք է երկի, իսկ վերջին մասնակցին կհայտարարի Գիսանե Պալյանը։ Այժմ մենք կլսենք դուետ Վրեժ Կիրակոսյանի եւ անհայտ օպերային երգչուհու կատարմամբ։ Ի տարբերություն առաջին կալահամերգի, երկրորդ կալահամերգը ժամանակի առումով եւ ընդհանուր առմամբ ավելի քիչ էր տրված մեզ հնարավորություն պատրաստվելու եւ կար այն խնդիրը, որ մենք մի փոքր պիկ ժամանակա հատվածում պատրաստվեցինք, բաներ կար, որ բաց թողումներ կար, որոշակի գիքսեր կար եւ այլն, որը պետք է ավելի լավ ներկայացվեր։ Դե ինչև է, բեմ ես դուս գալիս եւ ուզում ես եւ չգիտես յուրաքանչյուր անգամ ոնց կներկայանաս։ Ինչ վերաբերվում է քվեարկության արդյունքների ամփոփմանը, երկու շաբթին բավականին ինձ համար էլ էր ծանր, որովհետեւ չէի սպասում, որ Եվան կհայտնվի վտանգավոր գոտում, ճիշտն ասեմ, եւ այնքան սրված էր այդ ամեն ինչը, եկեք պարզենք, թե ով է ավելի շատ միավորներ հավաքել։ Շատ ես չէի կարծում, որ ավելի քիչ Եվան հավաքած կներ, բայց ներքին մտավախություն կար ու բավականին շատ հուզվել է Եվայի համար, անչափ շատ։ Իրա հետ մենք լավ ընկերներ ենք եւ իրա հետ շատ լավ է պրոյեկտում, էլի դրա համար։ Երրորդ գալահամերգին ներկայացվող երգը օպերայի ուրվականը արիայ է։ Անկեղծ ասած, ինքը շատ բարդ ստեղծագործություն էր եւ ես շատ անհանգիստ եմ, թե Վրեժը ոնց պետքա կատարի։ Կատարելու եմ մի փոքր այլ ժանրում, այս անգամ բեմում կլինի ուրիշ Վրեժ։ Դիմակ պատրաստելը իհարկե մենք շատ արագ տեմպերում ենք պատրաստելու, մոտավորապես 2 ժամ կտևի։ Վրեժը ստիպված է զոհաբերել իր դեմքը հանուն հաջողության, որպեսզի ներկայացումը հաջողվի։ Վրեժ Կիրակոսյան։ So
Սերբոսյան։ Հուսով եմ բոլորը հասկացան, որ սկզբում էլ էր վրեժը։ Չէ կարա մարդիկ հանկարծ սխալվեն։ Գոհես քո իմիջից։ Ներկեն։ Սերով, բարո։ Չգիտեմ որքանով ստացվեց։ Ստացվեց թե չէ։ Սիրելի ամսապետ։ Ստացվեց։ Ստացվեց։ Տեսնենք ինչ կասի ժյուրին։ Գարիկ։ Դու պետք է ասել ոչ թե Կիրակոսյան վրեժ, այլ Կիրակոսյան վիտս։ Որ սկսես գոռալ, խռիկներն էր պակասում այնակ, որ դառնար վիտս։ Բայց խռիկներս ես մի քիչ դեմքին էին արել։ Վրեժ, դե ինչ ասեմ, ախր շատ արտակարգ երկող ես, այն մոմենտի մասին հիմա ոնց որ չուզենամ խոսամ, այն որ սենց մեր մեջ ստացվես նոր, սենց ասեմ։ Ոչինչ խոսացեք, ես անգամ թող դիտողություն լինի։ Դու մեկա առողջ, առողջ ընկալող ես ամեն դիտողություն, ախր հեշտ չնգար էլի ուղղակի այդ բանի մեջ ուղղակի։ Ոնց որ ասեմ ան էլի։ Հանդա չեմ ուզում ասեմ, դե հիմա իրա մոտ էլ ա լինում, հիմա ինչ եք ասում, ոչինչ, եղավ, երևի քիչ էիր փորձ արել։ Չէ, շատ բարձր երկը։ Բարձր։ Երևի բարձր երկը։ Չէ, առաջին անգամ է էլի այսպես, որ տարբեր տոներ։ Այս հետևինը խանգարեց կամ ես ինչ էր խոսում հետևից։ Մենք սխալ լսեցինք ուղղակի։ Մենք սխալ լսեցինք։ Մենք սխալ լսեցինք։ Ինչ եղավ։ Չէ, վրեժ, դու շատ աղանդավոր տղա ես, եթե սխալել թույլ ես ու այդ սխալը այնքան քեզ չի խանգարել, որ դու ասես մյուս փուլ, համոզված եմ, որ կարողանաս այդ սխալը, կարողանաս ուղղել այդ սխալը, համոզված եմ ուղղակի։ Մերսի։ Նայրա։ Վրեժ ջան, որ խնդրեմ կհակնես նորից։ Չէ, ու շուրարի։ Շուրարի։ Ուրեմն սոպրանո, բրավո։ Մերսի։ Շատ լավն էր հիմա, աստված տվելա չի խնայել քեզ դիապազոն, ես իսկապես շատ եմ ցավում, որ դու տոնայնության փոչից սենց էլ չկարողացար բռնվես, սենց ես քեզ ցույց էի տալի, որ ավելի լավ էր մի վարկյան կանգնեիր, լսեիր ու շարունակեիր, քան ստե ասենց լրիվ այդ հատվածը երգեիր ուրիշ տոնայնության մեջ, իսկապես շատ եմ ցավում, որտեղ